Agora com a Magic Kids, Merojack Get TV. Mince efemiyim, kirayı görmek ikseri tagen. Vay abeli kuy, vay evi çeritu. Pakir atınem ki mehabmet kino erdir anuna abeli morkuri harsi horop enermi. İnce et gotik kikseri pedi ermeyin, pakir atınem ki vokse mesor va havortum e parkatate erku masus. Skizbun kınayın kiksere, isk hedo kadorem ki pızbızank. Hi Raju, sign kaitne vorter tuk kgetnek bolorovin nor haikakan yegalvestakan filmer HD vorako. Aister naev karogek hetevel haikakan arachatar radiokayanneri yeterneri. Sa der amene che, tsankanum ek ditel haikakan herostaliknet, apa kerkin harkavor e aitselel Hi Raju. Voronogakan togum grelov hai ktsik radio getnen kam sermelov nertevi roman vra. Hi Raju, miayn haikakan. Հիմավորեք մեր հաղորդման նորեկին, Հոպանի տերվություն, երկրորդ հետերաշրջան, երրորդ սերա։ Իսկ կիքսը մեզի է ուղարկես Շիրակ Մանուկյանը, կտորը պզբզանք խմբի։ Պայխելի։ Սայլ քեզ կմարդյութի շնորհավորձով։ Ոյ, իմ մարդյութն էլ այսօր։ Սենտիմենտալ երեխայա։ Ոյ քո։ Աշխենջան մոտ գնալ մեղ բերելի։ Ջալ մորտերին էս գինուն, նա էս ժողովուրդն։ Ուրեմն էս տանջված գինուն օրյանի կուզեր բաց է էս գինի կզովը, էս կադրում պարս կերևահոր, պրովքի վարայի պլունքեն ճղված է, դո ճղված որն է, թրծն թապեր էս էս գինուն այ մար։ Ուստեղից կնա, էս գինու պրովքեն մեկ պատրած ու տարակած է, մեկ իշխոր թամ թաժա եղնի, մեկ գզգզած է, մեկ իշխոր հենց նոր ժավոտից կերած եղնի, ու դի կնա եսին քանի անգամ։ Դու կտորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Իսկ հաջորդ կիքսը մեզի եղեք է Էդգար Կիրագուսյանը, կտորեմ պզբզանք խմբի։ Էլի Հոպանի տեսություն, երկրորդ հետերաշրջան, բայց այս անգամ երրորդ սերիա։ Բիոնսե, Բիոնսե, Մարետա, Մարետա, Բիոնսե, Բիոնսե։ Աղբոր կնիկ, էստեղ ես շտապում։ Ինչ ես Վարդենիսի մեծ մազրագյուղից գալիս, մի անգամից ասելիքդ ասա։ Ինչ կաբունի թե ես մարդը ու դիսկուկա, եթե դու ես Կիքսի հեղինակը։ Նայեմ ենք հելը ժողովուրդ։ Ես կադրում որ Մարետան ինք իրա կովկը կենե, ու ես գլատկի մազերով մարդը դուկա, Մարետան հայլ ու տենիս կվերցնե իրա գումաժնիկը։ Բայց ֆուտբոլն է հաջորդ կադրում, հոպլա, չկա գումաժնիկը, իսկ ուրա գումաժնիկը, ճիշտ է, հայլ ու տեմը տրի մոյի վրա։ Հա, այդպես էլ է պատճայի կեն տարգի, հելը նայեք, չեմ խանգարել։ Դոք կտորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Իսկ հաջորդ կիքսը մեզի եղեք է Ալինա Մկրճյանը, կտորեմ պզբզակ խմբիր։ Ֆուլ հաուս, երոք հետրաշրջան, մաս 30։ Պճատ լավ։ Հա, ուշախ։ Դեմքի տարտայտությունից ենթադրում եմ, որ Տաթևին հանել են ինստիտուտից։ Չէ, Տաթևին չեն հանել, բայց ինձ հանեցին, հանեցին Սևանի մայրուղի։ Լիկա, ես չեմ հասկանում, Տաթևը գիտի ինքը Ղարաբաղցի է, իրան ամեն ինչ կարելի է, հա։ Միրոպե, բայց կարող է Տիգին Թամարայի հեռախոսն է Ղարաբաղցի ու իրան ամեն ինչ կարելի է։ Նայեք, ժող ջան, Ուշերնոր գուկա, Սեղանին հեռախոս չկա, մանտավոր Սեղանին չկա, Տիգին Տամարայի ձերն են չկա հեռախոս, բայց կանցնի կադրեմ ու, այդ սանձարճակ հեռախոսը, սամ սվային պիշտոն կելի ու կնստի Սեղանին, ոյ չեզի կամակորություն, ահա նայ, հեռախոս կա, հեռախոս չկա, դոք կդորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Ինչ ծոպլոգ առանց քարե տարդի, մյուս կինսը մեզի եղեք է Տարոն Շակարյանը, կբ խմբի, քարե տարդ 24-րդ մարս։ Ես իշ լավ օրա սկսվում։ Սկնե Գոգո, արդնացի պետքա պատրաստվենք։ Գոգո հատնացի ձեկը չկա աղթերս։ Ուրեմն ես Գոգոն հոգնած տարակած կպարգի, իսկ Գասպարին ռեժիսորը մեզի կռուկնի պլանով ցույց կտա Գոգոին ու Գոգոյի վսի ցեպի։ Ան, այսուրից արտահայտիչ էլ հնարավոր չէ,
Բայց մյուս կադրում արդեն չկա Գոգոյի վզից հետը։ Այնպես է իզով թոզով կորած է թեթ նոր մարդ արդեն կմտածի թե կարող է աչքին է երևածը։ Բաժանուստը նայ Գոգոն չեփով, Գոգոն առանց չեփ։ Դու կդորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Ժողովուրդ ջան, կհիշեք չէ՞ օրենք X-ը նոր խոստացել ենք որ կտանենք, բայց ինչ-ինչ պատճառներով մեր ռեժիսորը հանել է եթերից։ Անպայման կզգուշացնենք հեղողների մեր մասին։ Օրինակ, հազար ներերեցություն հարուտ մեն մեր բաժանորդից, բայց խաղին կանոններով 39 րոպե 30 վայրկյանից վերած X-ը էլ չենք տնել։ Ժողովուրդ ջան, երկու բառով ասեմ որ մոդերատորը կգրանցե ձեր ուղարկած X-ը, հետո ռեժիսորը կստուգե։ Ու մեր մեկ ամբես կստացվի որ դա կամ X չէ, կամ փոքի կինոյ ու տեսահոլովակի ժանրը ցուկ ու դանը մակոգուսներ։ Եվ այլն ամբես որ դեզ ավի դելի, դելա քնածինք դաշը։ Հաջորդ X-ը մեզ եղել է Սամվել Մխիթարյան մեր բաժանորդը կդորեն բզբզան խմբից։ Իմ փոքրիկ փեսացուն։ Նայում ենք։ Յա, Թոմի հանը հանել, ոդներդ լավա է կադրում, տնաշ են։ Տեսեք էլ ժողովուրդ։ Ավտոնոր դուկան կանի, օպերատորը իրա շոխ կառնի ու գնի կադրի մեջ։ Լավ է որ իրա շոխն է, իրա շոխին չի առնել կադրի մեջ։ Հետ սպիտակ ու գալու բոյ Ford Transit-ի վերա օպերատորը շոգ տեսած կարի։ Բաժանուստը տեսեք, դուք կդուրեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Մյուս X-ը մեզ եղել գետ Սմբատ Հակոբյան, բաժանուստը կբեր խմբից։ Հարազատ թշնամի 495-րդ մաս։ Պատակ։ Մինչև ուր ես փախչելու որ չգտնեմ։ Մի հատ փոխր ստեղից։ Ես չեմ ուզում, որ դու աղմուկ բարձրացնես։ Որպես Հենրիի մայր խնդրում եմ, որ երեխուն ինձ տաս։ Հաջողություն։ Երեխուս տուր իրա ձագին։ Զավակը պետք է մոր հետ լինի։ Յո։ Ո՞ւդ որ օրենքով ես Տիկին Բեկնազարյան։ Մարդկության օրենքով, տղա ջան։ Քավայ։ Այ հանի ինձ օրենքին մոնտաժ անելուց գոնե չեմ նկատի, չեմ հավատա։ Այ քեզի X։ Նայում ենք հենց։ Ես մեր ախպերը ազնոցները աչկերից կհանեմ ու գնի X-ը։ Ես կադրից առանց ազնոցի է, ես մյուս կադրից ազնոցներով։ Ամեն կադրը մեկ X, ու սպես ամբողջ էպիզոդը։ Մեկ կա, մեկ չկա։ Ավելի քույրն ու չերնես քեզի X-երի հարկակուտայի։ Տո կդորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Ժողովուրդ ջան, մենք հատ մենք Տամբուլ X-ը ցույց տամ ու կդորեմ բզբզան։ Մյուս X-ը մեզ եղել է Գուրգեն Ղարաբեյանը կտա խմբից։ Ուրա, ծերա չէ կլիպը։ Վիգեն Ահարոնյան եւ Աննա Խաչատրյան։ Մեր սիրո ուղին։ Ցելեմես պատած, երկաս պասված։ Գարցես նոր աշխարհ, բացվեց իմ սրտում, երբ դու ինձ ասաց։ Ես չեմ կոշունչնեմ զգում։ Կներես, բայց յանի ի՞նչ մեմունություն որ։ Նայեք էլ ժողովուրդ ջան։ Ես խորամանկ աչքերով տղեն որ կբերե դոկումենտները կուտա ես կարտացած տղուն, ես տղեն այնքան կարտացած կերնի որ ոչինչ որ դոկումենտները ֆայլիկով են, ինքը այդպես էլ կստորագրեն։ Այդի քելը քիչ է, մեղ արմեն հլը դու ստորագրելուն նայեք։ Գերի չոտի մեջ կթափահարի յանիմ առը հա ստորագրի։ Դու ի՞նչ կերնա այդպես բանեմի։ Ֆայլիկի վրա ո՞վ ստորագրություն կտանե։ Լե, ֆայլիկի վրա ո՞րն է, ֆայլիկի վրա նանո ստորագրություն կենես, ա ջան։ Գոնե բերեն ճշեր, հա։ Տո կդորեմ ուշադիր եղեք էլի, ուշադիր։ Ժողովուրդ ջան, դուք էլ ուշադիր եղեք, որ X-եր կգտնեք ուղարկեք մեզի։ Իսկ X-երը հարկավոր է ուղարկել մեր Facebook-յան էջին։ Դա համար սխմեք tag-ի ֆիլքի վրա ու հավնեք կդորեմ բզբզան էջը ու հաղորդագրություններով ուղարկեք ձեր X-երը։ Իմիջանը ժողովուրդ, եթե մոդերատորը կսե որ այդ X-ն արդեն ունի, ուրեմն ժողովուրդ ջան, ձեզից առաջ մեկը մարդեն տեսել է այդ X-ը ու վերգել է մեզի։ Մի կասկածեք, մեզի համար տարբերություն չկա թե ով է վերգել։ Մենք դերից չար չունենք, որ դու առաջին եք գրել, ասենք չէ, ունենք այդ X-ը ուրիշ մարդու անունը։ Մենք չարդե ո՞ն է։ Իսկ մի եկեք կդորեմ բզբզանք։ Հա հաղորդման ես կդորին։ Ինչ ենեմ, X-ին ենքան շատ են որ հաղորդման խրանամետրաժի մեջ չենք տեղավորվի։ Լավ, իսկ հիմի կդորեմ բզբզանքի տարգակա։ Այսպես նկարն էինք դրել, մի բուբուշ կուկում պանդայի չեխոլով հեռախոսով սելֆիք ենք։ Վերեն էլ յանիս տեղ յասարից կարևորը պանդան է, գրած է։ Ինչ լավ նա պանդան, տեսնես որ դերից առը։ Ու գնա, հեղինակների անունը չեմ տա ժողովուրդ, դուք նայեք։
Հաստատ առաջին հայացքից այդ հարցը չի առաջանում։ Հին մոդել չառաջացած ճիշտ է։ Ուզում ասի բանդան ծեր գույնին սազում է շորերի հետ։ Չնայած ինչ շոր, կուպանիկի մեկ էլ լիքի։ Բարեկամության մետրո է, տեղիք սեր։ Բանդան չէ, չիտեմ դու ինչ նշանակե։ Բանդան չգիտեմ, բայց ինքը հաստատ շատ լավն է։ Մեր դուլեք ու կա։ Ինչ բանդա, այդ ո՞տերից տեսակ։ Հա, հայսկականից, ինչ բանդա։ Ինչ-ինչ չէ, սկզբից բանդային ուշադրություն դարձրի եղանք այդ առակ։ Բանդան էլ շոկի մեջ անգեր, խերջ բանդա։ Ու վերջում երնեք բանդին, ըստ իրուն եզրափակել է Նորայ Հովանիսյանը։ Իսկ հաջորդ մետան էսպիսին է, գրադե գեղեցիկ ապրել չես խանգարի, ու մեկը իրենց սենյականոտ բալկոնը իրան քծել ու նորից կսված։ Մարիան, ես մարդիկ երիկչի բալկոն են կարգեն, միատ էլ հայերի սովորության համատայն ախրաջ են տվել։ Օլան, ներկևի հարևանի հարևը փակել են, տաֆը, ըտպես լավջեր թողում է հարնել սեպական տուն քծել։ Լիզան, ըբեր շենքի բնակիչները իրանց նվազքը ուր դեր կտորեն, ես հայավարի էլի։ Ոգշեմ, ժողջան, հաջոր շապատ պասիք ինտերակտիվի։ Եթե դուք եք կուզեք կտորան պզբզանք, մտեք տագի շիտքով ու հավնեք կտորան պզբզանք խումպը։ Մեր մոտ ժամանակը շատ ուրախ կանցնի։ Իշեցնեմ, որ կրնակ ձեր կովազը տեղադրենք մեր հաղորդումներում։ Օրինակ, ասենք YouTube-ի կանալը, կամ ասենք տարբեր սոցիալական ցանցերի էջերը, կամ ինչ-որ ապրանքի ու սայտի կովազ։ Ոգշեմ, YouTube-ի կովազ, մեր լսարան ու մարջերի կներ։ Պատպիսկա հեղեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը դուրները դեկավ, ուրեմն մատները տնգեք վեր։ Ես որ ասկան է, հաջողություն։ Հայ ռադիո, սայն կայքն է, որտեղ դուք կգտնեք բոլորովին նոր հայկական գեղարվեստական ֆիլմեր HD որակով։ Այստեղ նաև կարող եք հետևել հայկական առաջատար ռադիոկայանների եթերներին։ Սա դեռ ամենը չէ, ցանկանում եք դիտել հայկական հեռուստաալիքներ, ապա կրկին հարկավոր է այցելել Հայ ռադիո, որոնողական տողում գրելով հայ գծիկ ռադիո կետնե կամ սեղմելով ներքևի հոման վրա։ Հայ ռադիո, միայն հայկականը։ Հաղորդման այճակից մեր օջախ GET TV։